Ինչպես որ լարված քաղաքական պայքար ընդհանրապես եմ երկխորհրդարանում եւ ընդհանրապես հասարակական ուժերի կողմից, որոնք հիմնականում դեմ էին Էրդողանի առաջարկներին։ Եվ մի հանգամանք էլ, որ պետք է հավանական է նշել, քաղաքական խոշոր կուսակցություններից, որոնք ներկայացված են խորհրդարանում, ամենածայրահեղական պանթուրքիստական ազգայնական շարժում կուսակցությունը պաշտպանեց Էրդողանին։ Եվ սա վկայում է այն մասին, որ Էրդողանի այս քաղաքականությունը, իր միանձնյա իշխանության հաստատելու քաղաքականությունը, ըստ էության դա հենվում է ամենածայրահեղ թուրքական միտումների, քաղաքական կյանքի միտումների վրա, այսինքն պանթուրքիստական ծայրահեղական միտումների վրա։ Եվ սա նշանակում է, որ հետագայում Թուրքիայի քաղաքականությունը Էրդողանի կառավարման շրջանում իմ ընկալմամբ ձեռք կբերի ավելի ծայրահեղական ուտումներ, քան թե մինչև հիմակային։ Պատահական չի, որ պանթուրքիստները պաշտպանեցին Էրդողանին։ Եվ վերջի արդյունքը, որ շատ է դրա մասին խոսվում, ըստ էության Թուրքիան մեծ շանսեր ունի, մեծ հնարավորություններ ունի մինչև 2029 թվականն ապրել Էրդողանի իշխանության ներքո։ Շնորհակալություն հարցերին։ Պարոն Սարգսյան, առաջին անգամ վերջին 2 տարիներին Թուրքիայում ընդհանուր գործընթացները ընթացան խոշոր ընդրախախտումներով, մինչև 3 միլիոն անբավարար չկրված գյուղատնտեսները հաշվելով։ Սա ինչ է նշանակում։ Ես գիտեմ, դեռ այդ համաձայն չեմ, որ աննախադեպ խախտումներ էին, ոչ։ Թուրքիայում խախտումները դրությունների ժամանակ միշտ էլ եղել են տարբեր տեսակի սուր միջատեպեր, ընդհանուր սպանություններ, կրակոցներ։ Այս անգամ էլ նման դեպքեր տեղի ունեցան, արձանագրվեցին։ Քվեաթերթիկների մի մասը, որ վավեր ճանաչվեցին, չունեին այդ շտամպը։ Բայց սա ընդունված պրակտիկա է Թուրքիայում, սա առաջին անգամ չի։ Նախորդ ընտրություններում էլ են նման բան արել։ Այնպես որ ես չեմ կարծում, որ այս խախտումները, որ տեղի ունեցան որոշիչ նշանակություն։ Միակ ընտրությունները Թուրքիայում, որ կարծես թե որոշիչ նշանակություն ունեցել խախտումների առումով, դա 50-ականի ընտրություններն էր, երբ Թուրքիան անցնում էր ժողովրդավարության։ Սա էլ թուրքական ժողովրդավարության պարադոքսներից է։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ես որպես պատմաբան սա ուզում եմ նշեմ, Թուրքիան երբ ընտրեց արևմուտքի ճամբարը սար պատերազմի շրջանում, որտեղ անմիջական վտանգ էր տեսնում խորհրդային միությունից իր տարածքային ամբողջականության համար, պարտադրված Թուրքիայում սկսեցին որոշակի ժողովրդավարական բարենորոգումներ իրականացնել արևմտյան օրինակով, բայց հենց անցումը դրանց, երբ տեղի ունեցան առաջին ընտրությունները Թուրքիայում, որտեղ 30-ական թվականներին Թուրքիայում գործում էր միակ ուսակցական համակարգը, հենց դրանք մեծ խախտումներով տեղի ունեցան և բերեցին առաջին անգամ հաղթանակի մի կուսակցության, որը ժողովրդ հանրապետական կուսակցությունը չէր, հաղթածուի կուսակցությունը չէր։ Այսպես սկսեց Թուրքիայի անցումը ժողովրդավարության։ Բայց այս ժողովրդավարական մոդելը, որ Թուրքիայում գործեց մինչև վերջին մեր օրերը, մինչև վերջին այս հանրաքվեն, ըստ էության դա եվրոպական արևմտյան ժողովրդավարություն չէր։ Շատերը կարծում են, որ Թուրքիան այո ժամանակ ժողովրդավար էր, բայց իրականում Թուրքիայում գործում էր կառավարվող դեմոկրատիայի մոդելը, որտեղ բանակը հանդես էր գալիս որպես գործընթացները կառավարող մի մարմին, ըստ էության։ Եվ երբ որ Էրդողանը սկսեց հարվածներ հասցնել բանակին և թուլացնել բանակի այս դերը, և վերջի-վերջո հասավ արդեն անցյալ տարի, որ բանակը ընդհանրապես դուրս մղվեց քաղաքական գործընթացներից, ակնհայտ էր, որ Թուրքիայում պետք է տեղի ունենա կառավարման մոդելի փոփոխում։